Սիրելի հետևորդներ, ողջույն։ Այսօր որոշել եմ ձեզ հետ կիսվել հետաքրքիր պատրաստման եղանակ ունեցող համեղ ու գեղեցիկ կեքսերի բաղադրատոմսով։ Եվ այսպես դասի մեջ լցնում ենք 3 ձու։ Ավելացնում ենք 1 պտղունց աղ և 200 մլ-անոց բաժակով 1 բաժակ շաքարավազ։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք 250 մլ-անոց բաժակով 1 բաժակ մածուն, 1 թեյ գդալ սոդա և 1 թեյ գդալ վանիլին։ Նորից այս ամենը հարում ենք։ Այնուհետև ավելացնում ենք 100 մլ ձետ։ Նորից լավ հարում ենք, մինչև մասան դառնա համասեռ, որից հետո միայն նոր ավելացնում ենք ալյուրը։ Ես ավելացնում եմ 200 մլ-անոց բաժակով 2 բաժակ ալյուր։ Ալյուրի քանակը մեծամասամբ կախված է մածունի ջրիկությունից։ Եթե մածունը պինդ է, ապա ալյուրի քանակը պակասեցրեք։ Իսկ եթե այն ավելի ջրիկ է, քան ինձ մոտ է, ապա ալյուրի քանակը մի փոքր ավելացրեք։ Արդյունքում պետք է ստանանք ահա այսպիսի ջրիկ խմոր։ Պատրաստի խմորից մի փոքր զանգված լցնում ենք այլ թասի մեջ։ Ես այն օգտագործելու եմ ձևավորման նպատակով։ Նրան ավելացնում ենք 1 թեյ գդալ կակաո և լավ խառնում։ Երբ խմորը դառնում է համասեռ, ավելացնում ենք 1-2 ճաշի գդալ կաթ։ Սա արվում է այն նպատակով, որպեսզի մուգ և բաց խմորների խտությունը լինի նույնը։ Երբ ստանում ենք նույն խտությամբ խմոր, շոկոլադե խմորը տեղափոխում ենք խոհարարական պարկի մեջ։ Քանի որ ես այս խմորն օգտագործելու եմ ձևավորման նպատակով, այսպես ավելի հարմար կլինի։ Առայժմ այն դնում ենք մի կողմ և սկսում ձևավորել կեքսերը։ Սպիտակ խմորը լցնում ենք կեքսերի համար նախատեսված ձևամանների մեջ։ Լցնում ենք ձևամանի 2/3 մասը։ Ձևամանն ամբողջությամբ չենք լցնում խմորով, քանի որ թխվելու ընթացքում կեքսերը բավականին մեծանում են ծավալով։ Ամբողջը լցնելուց հետո սկսում ենք ձևավորման գործընթացը։ Կարելի է կիրառել ցանկացած ձևավորում։ Կարող եք խմորը բաժանել 2 հավասար մասերի, մի մասին ավելացնել կակաո, մյուսը թողնել սպիտակ։ Եվ հերթականությամբ 1 սպիտակ, 1 շոկոլադե խմորն է լցնելու կեքսերին տալ զեբրի տեսք։ Կարող եք ընդհանրապես կակաո չավելացնել և թխել միայն սպիտակ կեքսեր, կամ էլ հակառակը, կարող եք թխել շոկոլադե կեքսեր։ Ես այսօր որոշել եմ կեքսերին տալ տարբեր ձևավորումներ։ Նախ նրանք կստացվեն գեղեցիկ, հետաքրքիր և դրա հետ մեկտեղ էլ կհասկանամ, թե թխվելուց հետո որ տարբերակն է ճշգրիտ պահում իր ձևը։ Ամբողջը ձևավորելուց հետո սկսում ենք թխել։ Թխելու համար կաթսայի մեջ մի փոքր ջուր ենք լցնում և դնում կրակին։ Թողնում ենք, որ ջուրը եռա։ Կաթսայի մեջ դնում ենք նաև որևէ ցանց։ Եվ երբ ջուրը սկսում է եռալ, կեքսերը դասավորում ենք ցանցի վրա։ Աշխատում ենք շատ մոտ չդասավորել, որպեսզի կեքսերի ձևը թխվելուց հետո չփոխվի, քանի որ թխվելու ընթացքում նրանք ծավալով մեծանում են։ Դասավորելուց հետո կացան ծածկում ենք կափարիչով և միջին կրակով թողնում ենք, որ կեքսերը եփվեն մոտավորապես 15-ից 20 րոպե։ 17 րոպե անց կեքսերն ինձ մոտ ունեն ահա այս տեսքը։ Ստուգելու համար արդյոք նրանք պատրաստ են, թե ոչ, կարող եք օգտագործել փայտե ձողիկ։ Թեպետ, քանի որ կեքսերը թխվում են գոլորշու մեջ, հնարավոր է, որ փայտե ձողիկը մի փոքր խոնավ դուրս գա, բայց իհարկե առանց կպչուն խմորի հետքերի։ Մինչ կթխվեն հաջորդ կեքսերը, ես ձեզ կներկայացնեմ, թե ինչպիսի տեսք ունեն կեքսերը թխված վիճակում։ Թեպետ դրանք դեռ շատ տաք են, բայց միևնույն է, ես որոշեցի ձեզ ներկայացնել, թե ինչպիսին են նրանք նույնիսկ շատ տաք վիճակում։ Ահա տեսեք, թե ինչ լավ են թխվել։ Զսպանակի նման են, փափուկ ու շատ համեղ։ Ինձ համար այս կեքսերի պատրաստման մեջ մեծագույն առավելությունը այն է, որ կեքսերը թխվելու ընթացքում չեն պատռվում, չեն կորցնում իրենց ձևը, ինչպես նաև շատ լավ պահպանում են իրենց գույնը։ Սիրելիները, հույս ունեմ այս պարզ, մատչելի և արագ պատրաստվող կեքսերի տարբերակը ձեզ դուր եկավ։
Փորձեք, գրեք մեկտաբանություններ, կիսվեք ընկերների հետ և իհարկե մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին։ Բարի ախորժակ։